Բարե բոլորին ժողովուրդ, մի հատ զավեշտարի դեպք ա եղել, ուզում եմ ձեզ պատմեմ։ Խանութս փակեցի, գնացի պերերիվ առնելու, հետ եկա ու այստեղ զիբիլիամաններ կան, որ մարդիկ բերում են իրենց զիբիլն են թափում, ցույց տամ։ Տեսեք, այստեղ զիբիլիամաններն են, եւ այս մասում ապակիներ էր դրած, երկու մեծ ապակիներ էր։ Ու այդ ապակիներից մեկը շատ անհարմար էր դրած ու քամի էր ժողովուրդ ու տալիս սենց պտտում էր իրան։ Մտածեցի, որ հեսա կարող է անգնի ջարդվի ու ամբողջ մայթը լրիվ ապակի լինի, դրա համար որոշեցի գոնե տեղաշարժեմ այդ ապակին ու հենց տեղաշարժելու ժամանակ ապակին ջարդվեց ու մատս վնասեց, ցույց չեմ տա, որ YouTube-ը բլոկ չանի, ուրեմն ժողովուրդ դե Արունն է գալի արդեն մատս վնասել է, գալի մտնում եմ խանութ, հետևիցս երկու հաճախորդ միանգամից մտնում են ներս, դե տեսնում են, որ Արունը Ոչմ բամբակով ու սպիրտով փորձում եմ սենց սեղմում եմ մատս, որ արունահոսությունը կայնացնեմ, բայց չի կանգնում։ Հիմա դե գին են հարցնում, զարդի գին են հարցնում։ Ասում եմ մի հատ պիտակը ցույց տվեք, էլի պիտակի վրա այնտեղ գրամ կա։ Գրամը ասում է գին եմ ասում, այն որ ռանդոմ ուղղակի գին եմ ասում, հələ էժան գին եմ ասում, սենց ասել։ Այն որ հա, հիմա մի եկել է ստեղ մատանիները արդեն ուզում, մի հատ մատանի սենց ճկույտս Արուն չէր այդ ժամանակ, ճկույտով եմ հանե տալիս, գրամը կշռեցի էլի գինը ասեցի, այդ պահին է որ ամենավատ բանն է անում, նայեք, ամենավատ բանը որ կարա լինի, փողն է տալիս, ձեռներս Արուն է, ձեռներս լրիվ Արուն է, մենակ մի թեթև ճկույտիս մատը Արուն չի, չգիտեմ ինչ անեմ, չեմ կարա Արունա ձեռներով այդ փողերին կպնեմ, կասան բացում եմ, ասում եմ խնդրում եմ էլի, ոնց որ դուք վերցեք, ես չկպնեմ էլի, բա, այնտեղ արդեն գալիս է, տեսեք, ես 1000 էսիս փողերը հանում է, ցցա տալիս ինձ վերցնում իրաց, դա չի, ամեն չեկը խփում է, սաղ ասում եմ ոնց պետք է անի, գործողությունը անում է, գնում է, ես դե արդեն որոշակիորեն կարողացել էի արդեն Արունը կայնացնել, ժողովուրդ սենց զավեշտարի դեպք եղավ, ուզեցա ձեզ պատմեմ, այսօր այսքանը, բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք, գրեք ձեր հետ ինձ զավեշտարի դեպքեր ա եղել, ես ուղղակի չէի մտածում, որ սենց իրավիճակ ու նաև ես կարող եմ վաճառք անել այդ պահին, տեսություն